Հրապարակի ջրում կարդում ենք Վիտալի Բալասանյանը մտնում է ընտրարշավի մեջ, նրա սկանդալային հարցազրույցն այդ դրամաբանության մեջ պետք է դիտարկել։ Վիտոն դիրքավորվում է այսօր լսուլիս է տալու, ասել է թերթի Ղարաբաղյան աղբյուրը։ Ինչպես են ընդունել Արցախում նրա հարցազրույցը, Դավիթ Բաբայանն արդեն խոսել է Արցախում, առանձնապես հակված չեն, որ այդպես սուր խոսվի, մտահոգությունների մասով կիսում են նրա տեսակետը, բայց անգամ նրա շատ կողմնակիցներ զարմացած են, մի քիչ բերեդոզ էր, մտածում են կամ վիճակը շատ օրհասական է, որ Վիտոն այդպես է խոսում, կամ էլ նախընտրական դեմարշ է իրականացնում։ Իդեպ նախ կրուգում Վիտոն ասում է, որ հարցազրույցից հետո ոչ Բակոն, ոչ Սերժը իրեն այլևս չեն զանգում։ Իսկ Վիտոն կարձագանքի Հայաստանի Հանրապետության ԱԱՀ ծականչին, կգա հարցաքննության, զրուցակիցն ասել է, իհարկե ոչ, իրեն փաստաթղթերով կանչում են մարտի 1-ի գործով, սակայն դեֆակտո ՊՊԾ-ի գործով։ Չի բացառվում, որ մեղադրյալ ճանաչեն։ Պավլիկ Մանուկյանը ցուցմունք է տվել, որ ՊՊԾ-ը գնդում իր ոտքին Վիտոն է կրակել։ Ասում են ԱԱՀ-ն կգա հարցաքննության, հնարավոր համարում եք, կերևա, ասել է զրուցակիցը։ Ինչ են խոսել Ղարաբաղի մասին Աշխաբադում, ԱՊՀ գագաթնաժողովի շրջանակներում ձևաչափ հետաքրքիր էր ճաշի շուրջ 2 ժամ եւ ոչ մի մանրամասն հարցրեցինք վարչապետի խոսնակ Վլադիմիր Կարապետյանին։ Ինչու պետք է մանրամասների մասին եւս ասվի, երկու պետության ղեկավարներ խոսում են Ղարաբաղի մասին, ուզում եք բոլոր մանրամասներն իմանաք, չէ, բոլորը չէ, մոտավոր կարկասը։ Այնինչ պետք էր արդեն հրապարակվել է, ասել է Կարապետյանը։ Հրապարակվել է ընդամենը, որ խոսել են ուրիշ ոչինչ, 20 տարի, որ Ռոբերտ Քոչյանն ու Սերժ Սարգսյանը բանակցում էին, ավելի շատ բան եք լսել։ Բանակցային պրոցեսը ենթադրում է, որ խորհրդապահական տարժը պահպանվի։ Վերջին շրջանում փորձագիտական շրջանակները խոսում են բանակցային ֆորմատի փոփոխության մասին։ Տետատետ ֆորմատը կարծես սկսել է փոխարինել ՀՀԿ ՄԽ ֆորմատին։ Ոչ, չեմ կարծում, որ այդպես է, ասել է վարչապետի խոսնակը։ Նորաշենի նախկին համայնքապետ Նորայր Գրիգորյանը դիմել է դատարան ընդդեմ Արարատի մարզպետ Գարիկ Սարգսյանի, ով արձակուրդում գտնվող Գրիգորյանին ազատել էր աշխատանքից ավականուն իստեր չհրավիրելու հիմքով։ Նա հրամանի մասին իմացել էր համայնքապետարանի պահակից։ Վերջինիս փաստաբանը կարծում է, որ քանի որ դատարանը հայցը վարույթ է ընդունել, նա պետք է վերականգնվի իր պաշտոնում։ Թերթը գրել էր, որ իշխանությունը շունչը պահած սպասում է սահմանադրական դատարանը վարույթ կվերցնի ազգային ժողովի դիմումը Հրայր Թովմասյանին հեռացնելու պահանջով, թե ոչ։ Երկու տարբերակն էլ հնարավոր էր, ՍԴ-ն 7-օրյա ժամկետում պետք է որոշեր, մերժում է դիմումը, թե ընդունում վարույթ և քննում։ Վարույթ կարող էին չընդունել, եթե որոշեին, որ գործն անհիմն է, ժամկետային ու պրոցեդուրային խախտումներ են առկա։ Երեք սահմանադրական դատարանը վարույթ չընդունեց դիմումը։ Թերթը հետաքրքրվել է, թե ինչպես են քվեարկել ՍԴ անդամները, ոչ պաշտոնական աղբյուրից տեղեկացել է, որ Վահայ Գրիգորյանը բացակայել է նիստից և արձանագրվել է ընդամենը 1 դեմ Ֆելիքս Թոխյանի ձայնը, անգամ Արման Դիլանյանը կողմ է եղել վարույթ չընդունելուն։